Ձեզ ինչպիսի ղեկավար է պետք, որ Ամուր, Հայաստանը ամուր, ճշտախոս, ճշտախոս, մտածող ժողովրդի մասին։ Ուժեղ։ Որ ինչ անի։ Երկրի վիճակը լավ պահե։ Լավ, ո՞վ է այդ ուժեղ վարչապետը, որ մեզ պիտի ղեկավարի։ Սամվել Կարապետյանը։ Հետևում եք իրան։ Հա։ Ձեր վերաբերմունքը։ Շատ լավ մարդ է։ Փառք Աստծո, ինքան ունին ուժասիչան, Սամվել Կարապետյանն է, Ծառուկյանն է, Քոչարյանն է, դոնք բոլորն է գերազանց մարդիկ են, ասիչան, ճիշտ է, այդ քպակաները վարկաբեկ են, բայց դոնք արժանի չեն վարկաբեկման։ Արժանապատիվ, գրագետ, լուրջ։ Որ հզոր ղեկավար է պետք, որպեսզի հզոր դառնա Հայաստանը։ Բացի Նիկոլից բոլորը։ Հզոր ղեկավար։ Տնտես ղեկավար է, որ մարդկանց օգնե։ Ուրիշ բան չեմ կնաս։ Մարդկանց օգնեն, մարդիկ ի վիճակի անեն, աշխատեն, ապրեն։ Մեզ մի բան է պետք, մեր ուղեղը մենք որ օգտագործենք, արտասահման չօգտագործենք։ Ոչ ոք մեզի հետ, բացի խնդրելով, ու կներեք հազար անգամ ներողություն, չոկելով ուրիշ ձևի չեն խոսա։ Ով ուզում է լինի։ Մեր ուղեղները տարան օգտագործեն, մեր դեմ աշխատացրեն, դա ինչ է նշանակում։ Ամենաառաջինը խելք ունեցող, գրագետ ամենաառաջինը։ Երկրորդը քիչ պես երկիրը սիրեն, էլի։ Այդ դու մի բանում կմտածես, ես մի բանում կմտածեմ, իրենք մի բանում։ Մեզի միացնող է։ Էս ազգի ուժը միացնող է պետք։ Էս ազգը ուժ ունի։ Թող ջեբի մասին քիչ մտածեն։ Ազիզ ջան, առանց են էլ իրանք թուղթուկերիչը իրանց ձեռն է, էլի։ Եղավ, ազիզ ջան։ Պետք է ինպես ընեն, որ ժողովրդի մասին մտածեն։ Թե չէ պատերազմ, պատերազմ անդադ, պատերազմով ինչ չի անի, բան չի անի։ Ես չգիտեմ ինչպիսի ղեկավար է պետք, բայց գիտեմ, որ մենք մինչև այսօր երևի Տիգրան Մեծից հետո մենք չենք ունեցել հզոր ղեկավար։ Պիտի մտածեն պետության մասին։ Այն հասարակ բանվորից մինչև վերևները պիտի լրիվ մտածեն պետության մասին։ Եթե պետությունդ հարուստ է, հզոր է, ուրեմն ամեն ինչն էլ նորմալ է։ Եթե մենք մտածենք լրիվս մեր մասին, ուրեմն սենց պետություն պիտի ունենանք մենք։ Որ հայերի մասին մտածի, որ այդ ամեն մի ժողովրդի բարելավան վիճակը այդ ցածից կու գա, ինքն որ այդ ժողովրդին տեր կանգնի, գնա այդ փոքր քյասիբ երեխեքի մեջ են ամենախելացի բան մարդիկը, ինքն որ դոնց ուսումի տա, հոգար այդ մարդիկ ոտքի կանի, լավ բաներ են, ինչ գիտենաս, թե դոնք ինչեր կենեն, որ ասենք Հայաստանը էս վիճակից տանեն։ Պետք է ժողովրդի մասին մտածել, ժողովրդին վեր անել, ոչ թե տրորել, փոխել ցեղի մեջ։ Լավ, մեզ ինչպիսի ղեկավար է պետք, որ մեր ազգը իսկապես Կուշտ, աչքը տեսած։ Նորմալ է, որ նոր ժողովրդի կադրը գիտենա, որ նոր կարանա իր պետության քաղաքացիները նորմալ իրանց զգան։ Օրինակ մեր Վարդան Ղուկասյանը, ես իրանից գոհ եմ, մեր քաղաքապետը, որ նոր հմբի ներկայիս գտնվում է բան։ Շինզո էլի սարքին վրեն տարան, այդ մարդը ինչքան որ գործ էր Լեննագանի վրով, հեչ մարդը լի չի եղել։ Դե շենքեր նոր կայություն ու տեսավ իրա ջանքերով է դուս եկել։ Իրա կռվով է դուս եկել։ Ուրիշ մարդը կռվով չի եկել։ Մենք հա ունեցել ենք քաղաքապետներ, բացի Վարդանյանից, Վարդանյան, որը Ղուկասյանը, որ նոր մեզի ամեն գործերով։ Բայց լավ անել են։ Այ ղեկավարները փոխվեն, լավ կլինի։ Այսօր մենք ապրում ենք այն ձևի հասարակարգում, որ 4 տարին մի անգամ է մարդը ձայնի իրավունք ստանում։ Ինքը գնում քվեարկում է, քվեարկությունից հետո ձայնազուրկ է, խոսելու իրավունք չունի։ Որ դուռը բացում են, դուրս են շպրտում սովորական մարդուն, ասում են գնա ինչ ես եկել։ Էլ մնացածի մասին ինչ ասեմ։